Հանուն հոր և որդվո և օգվույն սրբո ամեն։ Այնուհետև Տերը նշանակեց ուրիշ 72 հոգի ևս և նրանց իրենից առաջ 2-2 ուղարկեց այն բոլոր քաղաքներն ու վայրերը, ուր ինքը գնալու էր։ Եվ նրանց ասաց. Հունց կարատ է, իսկ մշակները սակավ, արդ խնդրեցեք հնձի տիրոջը, որ մշակներ ուղարկի իր հնձի համար։ Գնացեք, ահա, ուղարկում եմ ձեզ իբրև գառներ գայլերի մեջ, մի վերցրեք ոչ կսակ, ոչ մաղախ, ոչ կոշիկներ, և ճանապարհին ոչ ոքի ողջույն մի տվեք, որ տունը մտնեք, նախ ասացեք, խաղաղություն այս տանը, եթե այնտեղ կա խաղաղասեր մարդ, ձեր խաղաղությունը նրա վրա կհանգչի, ապա թե ոչ ձեզ կվերադառնա, նույն տանը գիշերեցեք, կերեք և խմեք նրանց ունեցածից, որովհետև մշակը արժանի է իր վարձին, տնից տուն մի տեղափոխվեք, որ քաղաքը, որ մտնեք և ձեզ ընդունեն, երեք ինչ որ ձեր առաջ դնեն, և բժշկեցեք դրա մեջ եղած հիվանդներին ու նրանց ասացեք, մոտեցել է Աստծո արքայությունը։ Այսօր Քրիստոսի 72 աշակերտների տոնն ենք կատարում։ Եվ ավետարանի հատված ղոկասու հայց այդ մասին էր, թե ինչպես Հիսուս առանձնացրեց իր հետևորդներից 72-ին և ուղարկեց իրենից առաջ այն քաղաքներն ու վայրերը, ուր ինքը գնալու էր, և պատվեր տվեց, թե ինչ պիտի անեն։ Ասաց, ես ձեզ ուղարկում եմ իբրև ոչխարներ գայլերի մեջ։ Եվ պատվիրեց ոչինչ չունենալ իրենց հետ, ոչ քսակ, ոչ պարկ, ոչ կրկնակի հագուստ, և ասաց, ուր որ գնաք, որ տունը որ մտնեք, ողջույն տվեք, խաղաղության ողջույն տվեք, այդ ողջույնը կամ կհանգչի այդ տան մեջ եղողների վրա, կամ չի հանգչի ձեզ կվերադառնա։ Ինչ է նշանակում չի հանգչի ձեզ կվերադառնա, այսինքն չեն ընդունի։ Տնից տուն մի տեղափոխվեք, և որտեղ որ ձեզ կընդունեն, ասաց, այնտեղ քարոզեցեք, բժշկեցեք հիվանդներին և ասացեք, մոտեցել է երկնքի արքայությունը։ Այսինքն առաքյալները, աշակերտները կոչված էին խաղաղության ողջույնը տարածելու աշխարհի մեջ, Քրիստոսի խաղաղությունը բերելու աշխարհին։ Հինգ տակարանից հատված էր ընթերցվում այսօր, որտեղ ասում է, որ իսրայելացիները իրենց անապատով անցնելու ժամանակ եկան Սաղիմ և կայք հաստատեցին այնտեղ, որտեղ կային 12 ջրի աղբյուրներ և 70 արմավենիներ։ Անապատը ոչ թե կյանքի, այլ անկենդանության խորուրդ է։ Անապատում կյանք չկա, անապատում ամեն ինչ մեռած է։ Անապատի այն տեղը, որտեղ ջուր կա, փարթան բուսականություն կա, ինչ է կոչվում, օազիս։ Եվ կյանքը անապատում միայն օազիսներում է։ Ընդհանուր անապատը անկենդան է, կյանք չկա, միայն օազիսում է, որ կյանք կա։ Անապատ այս աշխարհն է, օազիսը, որտեղ կյանք կա, եկեղեցին է,
որտեղ կան 12 ջրի աղբյուրներ եւ 70 արմավենիներ, որոնք հագեցնում են մարդկանց քաղցը եւ ծարավը։ 12 աղբյուրները առաքյալներն են Քրիստոսի, որոնք գնացին եւ աշխարը վերածեցին օազիսի։ Եվ 70-ը աշակերտներն էին, որոնք գնացին, հագեցին աշխարի քաղցը եւ վերածեցին օազիսի։ Անկենդանությունից կյանքի փոխեցին։ Բայց ինչ կարևոր մի հանգամանք կա այստեղ։ Իրենք կոչված են եւ այդպես էլ արեցին ամբողջ աշխարը կյանքի կոչելու։ Բայց Քրիստոսն ասել էր, որ կան ոմանք, որոնք ձեր ողջույնը չեն ընդունելու, այդ ողջույնը նորից ձեզ հետ գալու։ Այսինքն մնալու են մեռած վիճակի մեջ, կյանքի չեն գալու։ Ինչքան ուզում ես դու քարոզիր, ինքը չի ուզում կյանքի գալ։ Ինքը գիտի, ինքը լսում է, հասկանում է, բայց չի ընդունում, չի ընդունում։ Կարծրացածը ինքն իր մեջ եւ չի ուզում ընդունել, չի ուզում կյանքի գալ։ Դրա համար էլ ամբողջ աշխարը կյանքի չի վերափոխվում, այլ ամբողջ աշխարում միայն օազիսներում կյանք կա, մնացած աշխարը մեռած վիճակում է։ Օազիսները այն տեղերն են, որտեղ ընդունեցին Քրիստոսի Սուրբ Վարդապետությունը, որոնց մեզ բերեցին առաքյալները, աշակերտները եւ հետագա սերնդի իրենց հետևորդները, եկեղեցու Սուրբ Վարդապետները, հայրապետները, սրբերը։ Ինչպես եկան, հերով ու սրով չեկան, ինչպես գառներ եկան գայլերի մեջ։ Այսինքն գառները ոչ մի կերպ գայլերին չեն կարող վնասել։ Ընդհակառակը կարող են գայլերի կողմից վնասվել եւ հոշոտվել։ Եվ տեսնում ենք, որ այդպես է եղավ դարերի ընթացքում, թե ինչպես հոշոտեցին առաքյալներին, հոշոտեցին Քրիստոսի աշակերտներին, հոշոտեցին հետագա դարերի բոլոր սրբերին եւ վկաներին։ Բայց ինչ եղավ, իրենց քարոզությունը հաղթանակեց, որովհետև քարոզությունը, վարդապետությունը իրենցը չէր եւ իրենք չէ որ անում էին, այլ ումն էր, Քրիստոսինը, Աստվածային էր, Աստված էր ուղարկել եւ Աստված էր հանձնարարել, թե ինչ պիտի անեին, ինչ պիտի անեին, երկնքի արքայությունը պիտի քարոզեին, մոտեցել է երկնքի արքայությունը։ Եվ այս քարոզություններ աշխարի մեջ։ Այսօր շատ հաճախ մարդիկ դժգոհում են, դրտնջում են, բողոքում են, նաև եկեղեցում մարդիկ, որ մենք հնարավորություններ և միջոցներ չունենք։ Ավետարանի գործը, Քրիստոսի գործը առաջ տանելու համար։ Այ որ մենք փող ունենայինք, ոնց որ օրինակ աղանդավորներն ունեն, այլ որ մենք այս բանն ունենենք, այն բանն ունենենք, մենք սարեր շուր կտայինք, բայց քանի որ չունենք, չենք կարողանում ոչինչ անել։ Այս մտածելակերպը հակա ավետարանական եւ հակա քրիստոնեական մտածելակերպ է, որովհետեւ այս հատվածի մեջ Քրիստոս նույնիսկ աշակերտներին զգուշացրեց, ոչինչ չվերցնեք ձեզ հետ, նույնիսկ հաց չվերցնեք ձեզ հետ, դրամ չվերցնեք ձեզ հետ, ոչինչ չվերցնեք, կրկնակի հագուստ չվերցնեք ձեզ հետ, մշակն արժանի է իր վարձքին։ Այդ բաները չէ, որ պիտի ապահովեն ձեր հաջողությունը, նյութական միջոցները չէ, որ պիտի ապահովեն Քրիստոսի ավետարանի քարոզության հաջողությունը, այլ Սուրբ Հոգու առաջնորդությունն է, որ պիտի տանի ձեզ։
Աստված է, որ պիտի ձեզ ուղեկցի, ուղեկից լինի եւ ինքն է, որ պիտի այդ քարոզությունը հաջողի։ Ամեն միջոցներ եթե ունենաս, բայց Սուրբ Հոգու առաջնորդությունը չունենաս, ոչինչ չես կարող անել։ Մի մարդու չես կարող ավետարանին բերել, մի մարդու չես կարող դարձի բերել, որովհետև դարձի բերողը մարդը չի, դարձի բերողն Աստված է, իսկ եթե Աստված քեզ հետ չի, Աստված այն շնորը քո միջոցով չի գործում, անիմաստ բան է։ Բայց նույնիսկ եթե դու Աստծո կամքով ես առաջնորդվում եւ Աստվածային շնորով ես գործում, այդ պարագային էլ ասում է, պիտի լինեն տներ կամ մարդիկ, որոնք այդ ողջույնը չեն ընդունելու եւ այդ ողջույնը յետա դառնալու դեպի ձեզ։ Հիմա մենք էլ մտածենք, մեզ եկած ողջույնը, ավետարանական ողջույնը, ավետարանական խաղաղությունը ընդունում ենք, թե չենք ընդունում։ Բնականաբար մենք պիտի ասենք, որ ընդունում ենք, բայց եթե ընդունում ենք, խաղաղություն գտել ենք, թե չենք գտել։ Եթե մեր հոգին, մեր միտքը, մեր ներաշխարը տակնու վրա է, ուրեմն մենք խաղաղություն չենք գտել։ Ասել է, թե չենք ընդունել, այդ բերանով ենք ասում ընդունել ենք, ուրեմն իրականում չենք ընդունել։ Եթե ընդունենք, պիտի խաղաղվենք, եթե ընդունենք, պիտի հանդարտվենք։ Եթե ընդունենք, Աստծո արքայությունը մեզանում պիտի հաստատվեր, իսկ Աստծո արքայությունը ինչ է? Սեր, խնդություն, խաղաղություն, Սուրբ Հոգով, ինչպես ասում է Պողոս առաքյալը։ Առաքյալները աշխարհ ուղարկվեցին, առաքյալներ ասելով ի նկատի ունեմ նաև Քրիստոսի 72 աշակերտներին, որոնց տոնը այսօր կատարում ենք, և ընդհանրապես Քրիստոսի ժամանակակից, Քրիստոսի հետևորդներին բոլորին, ինչի համար, որպիսի մեռած աշխարհին կերակուր և ջուր տան, սոված և ծարաված աշխարհին հոգու կերակուրը և հոգու ջուրը տան, և մեռելությունից փոխեն կենդանության։ Ջուրը տրված է, կերակուրը տրված է, բայց բոլորը չէ, որ մոտենում են և ուտում են այդ կերակուրը և ըմպում են այդ բաժակից։ Շատ շատերը մերժում են մոտենալ և ըմպել և իրենք մնում են մահվան մեջ։ Կերակուրը ձրի է տրված, ըմպելիքը ձրի է տրված, ոչ մեկից ոչինչ չի պահանջվում դրա դիմաց, ոչ մեկից ոչինչ չի պահանջվում, որ գան պատարակի Սուրբ հաղորդություն ընդունեն, ոչ մեկից ոչինչ չի պահանջվում, որ ավետարանը վերցնեն և կարդան, ոչ մեկից ոչինչ չի պահանջվում աղոթելու համար, որպիսի կանգնեն Աստծո առաջ և աղոթ կանեն։ Բայց այս ամենով հանդերձ մարդիկ չեն գալիս, մնում են իրենց մեռելության մեջ, մերժում են Քրիստոսի տված ողջույնը։ Եվ այս մարդիկ օտարները չեն, այս մարդիկ հաճախ մենք ենք, մենք մեզ բռնացնում ենք այդ բաների մեջ, որ ծուլանում ենք, որ հեշտությունն ավելի ենք սիրում, քան առաքինությունը, որ աշխարհի տված զբաղմունքները հաճախ մեզ ավելի հաճելի են, քան աստվածային խոգումներն ու աղոթքները, տրտնջում ենք պահքից, ուրախանում ենք որ գրամոլության մեջ,
Խնդրենք այսօր Քրիստոսի Սուրբ Աշակերտներին 72 թող բարեխոս լինեն մեզ համար։ Թող իրենց բարեխոսությամբ նորից ու նորից Աստվածային շնորհիչեցնեն աշխարհի մեջ, մեր սրտերի մեջ, մեր հոգիների մեջ, որպեսզի մենք արթնանանք, որպեսզի մենք այդ մեռելության թնից կյանքի գանք եւ մեր կյանքն ապրենք այնպես, ինչպես մեր Տեր Հիսուս Քրիստոսը ուզում եւ պատվիրում, որ մենք ապրենք։ Աստծո շնորհը, սերը, խաղաղությունը ամենքիս հետ լինի։ Ամեն։